Ես փոքր երեխա էի։ Մեր հարևանից մեծ մարդ մեռել էր, գնացի թաղում, ոտեր արանքից մտա, տեսա տրինտա կա, օգնեցի գլխին։ Ասի ձաձա, մենք էլ մեռնենք, ասես մենք ինչ անենք։ Սա էլ այ մարդ կյանքն է սա, էս ա կյանքը, էսի ա կյանքը, մեռնես թողնեցին գլխիդ, հա։ Ես այդ խելքին էի։ Մեր փողոցի գլխից, որ իմ գլուխը դնում ենք, մեր ու մանուկ ժանուկ աղմիտում, որը 5-6 մարդ չծեծեի, մեծներ, կնիկներ, տղամարդեր տղամարդ, կեղտոտ մարդ էի, շատ, շատ։ Համալսարան եմ ընդունվել, երրորդ կուրսում եմ։ Մեծ եմ հոգնել ես կյանքից, ասում եմ, որ ակադեմիկոս ես իմ օգտակաց։ Պիտի հոգնեցին գլխին։ Ինչի համար ես ապրում, ինչ ուզում ես արա, մեկ ամեն ես։ Կյանք չկա։ Մեր կուրսից մի հատ տղա կար, ինքը ընկերս էր էլի, ինձ քարոզում, ես իրան հայեցի, ասի, մյուս անգամ Աստծո անուն տվել ես, հավի ուղեղ ունեցողներ են ասում հավատքի 70 թիվներ, կոմունիստական ժամանակաշրջան։ Մի օր ես ընկերս ասեց, եթանք երրորդ մաս գիրքում եմ բերել ինչու։ Գնացի, ներս մտանք, այդ տան տիկին ասեց, այ Ալբերտ ջան, եկար, արի մի հատ աղոթենք, աղոթք էլ բառը լսեցի, ուզում եմ հայեմ դրան, խփեմ դրան, հայեմ դրան։ Ասեց, այ տղա, հո դու խայտառակ չես, հելի դուրսը կամ կորիդորը սպասիր, ես մի հատ աղոթեմ։ Ասել, լավ, բան գնամ, ինչ գնամ։ Էս տղան իմ մարը մնացակումած կարելի ասել աղոթեց։ Այնց աղոթեց, որ ես ազդեց։ Այդ օր գիշերը անարգել էր Աստծուն, Աստված չկա եւ այլն։ Ասի, Աստված, ես չգիտեմ դու կաս թե չկաս, բայց որ ես քո տեղը լինեմ, նրա խնդրածը կտամ իրան։ Այդ ասելուց Քրիստոս հայտնվեց, ձեռքը դրեց իմ վրա։ Ինչ ողբ է բարի, ինչ արցունք է։ Ես գնել եմ այդ հավատացյալի քարոզերը։ Կենդանի Հիսուս կա, կյանք կա, եւ այդ կյանքը Հիսուսն է։ Եվ 55 տարի է քարոզում եմ, 4 հատ բանտ եմ նստել, 20 տարի ծնողներս եմ ծեծել, եւ այդ դժվարությունները ոչ մեկ չի կարողացել ինձ Հիսուսից կտրել։ Հիսուսն է կյանքը, ուրիշ կյանք չկա այս աշխարհում։ Հոբի օրինակը տեսեք ինչ է գրած։ Անողորմ ցավի մեջ պիտի ուրախանամ, մխիթարվեմ, ասում է, 6:10։ Նա երեխաների մեջ կյանք չի դնում։ Ուշադիր լսեք, ուշադիր լսեք։ Ընտանիքի մեջ կյանք չի դնում։ Հարստության մեջ կյանք չի դնում։ Առողջության մեջ կյանք չի դնում։ Նա կյանքը միայն տեսնում Աստծո խոսքի մեջ։